Լավ, բան վարչապետ, այդ դեպքում այդ պաշտոնակությունների ավելի շուտ պաշտոնից հեռացման դիմում ներկայացնողների շարքում էր նաև վարչապետ դատական խորհրդի նախագահ Կարեն Անդրեյանը։ Մի մարմին, որը գործադիր իշխանությունից լիովին անկախ է եւ ստացվում է, որ վարչապետի, այսպես ասած, հորդորով որոշում է հրաժարականի դիմում ներկայացնել։ Հիմա ձեր ընդդիմախոսները ասում են, ի՞նչ է սա, եթե ոչ իշխանության միջ ուղի ճնշում, յուսի նկատմամբ։ Նախ ես ուզում եմ ասել, որ վարչապետի հորդոր չի եղել, եղել է վարչապետի խնդրանք։ Դրանք բոլորովին տարբեր բաներ են եւ կա արդյոք նման խնդրանքով հանդես գալու քաղաքական, բարոյական եւ իրավական հնարավորություն։ Ես կարծում եմ, այո, ինչու, որովհետեւ ես կառավարության վերջին նիստում եւ իմ բազմաթիվ ելույթներում եմ ասել եմ, տեսեք, ընդհանուր առմամբ ինչու դատական համակարգում մենք ունենք այն խնդիրները, որ մենք ուզում ենք ունենալ, որը մենք ուզում ենք լուծել։ Դրա համար կա մի առանցքային պատճառ, այսինքն ինչու ունենք այն խնդիրը, որի մասին բոլորս գիտենք։ Պատճառներից մեկն այն է, որ մենք ուզում ենք իրապես ունենալ անկախ դատական համակարգ։ Սա, չգիտեմ, ինչքանով է հասկանալի հնչում, բայց եթե մենք չուզենանք ունենալ իրապես անկախ դատական համակարգ, շատ բան խաղաղ կանցնի եւ ընդհանրապես վայրի վերումներ, process-ներ, ցնցումներ չեն լինի։ Այսինքն, վարչապետ, ներողություն, հենց Կարեն Անդրեյանի նշանակման ժամանակ էր արդեն քննարկվում, որ կենտրոնական իշխանության կամ գործադիր իշխանության նպատակը անկախ դատական համակարգ ունենալը չէ, այլ իրեն ենթարկեցնելն է, հաշվի առնելով, որ Կարեն Անդրեյանը ձեր ապարատում աշխատել է, ձեր թիմակիցն է համարվել, նկարի պատմությունը հիշում եք հայտնի մեկնաբանությունները։ Ուզում եմ ասել, անկախ դատական համակարգի մասին գործադիրի հայտարարությունների եւ գործողությունների մեջ խզում կա։ Ինչ խզում։ Ասացի արդեն, թիմակիցը։ Չտեսեք, հիմա նույնիսկ Հակն Հովակիմյանի մասով է քննարկում կհանշանակում։ Հիմա բարձրագույն դատական խորհրդի անդամության համար կան չափանիշներ։ Ճիշտ է։ Այսինքն բարձրագույն դատական խորհրդի անդամը ընտրվում է այդ չափանիշներով։ Պետք է համապատասխանի այդ չափանիշներին։ Մնացածը շատ հայեցողական է, որովհետև եթե որևէ մեկը հասել է նրան, որ պետք է առաջադրվի եւ ընտրվի բարձրագույն դատական խորհրդի անդամ, ուրեմն ինքը ինչ որ մեկն է։ Ինչ որ մեկը, այսինքն ինքը ինչ որ միտեղ աշխատել է, այսինքն ինքը ինչ որ միտեղ եղել է, ինքը գործունեության որոշակի ուղղություն ունի, ինքը ինչ որ գործունեություն ծավալել է։ Հետևաբար, երբ որ մենք խոսում ենք նման իրավիճակների մասին, նույն տրամաբանությամբ կարող ենք ով էլ հետագայում լինի, կարող ենք որոշակի չափանիշներով ասել, որ ինքը էստեղ աշխատել, ինքը, որովհետև հենց չափանիշը այնպեսին է, որ ինքը պետքա որևէ տեղ աշխատած լինի։ Ինքը այլ բան, մենք բարձրագույն դատական խորհրդում օրենքով սահմանված չափանիշներից չեղվող նշանակում չէլ կարող լինել։ Բայց ես ուրիշ միտք էի փորձում զարգացնել, որ անկախ դատական նախ այս բոլոր process-ները, որտեղ process կա, այդ նշանակումը դա նրա համար է, որ մենք իրոք ուզում ենք անկախ դատական համակարգ ունենալ, որովհետև եթե, գիտեք ինչ, եթե չգիտեմ ինչքանով լավ կհնչի, բայց եթե մեր խնդիրը լիներ դա, ինչ որ դուք հիմա մեջ բերեցիք այլ մեղադրանքներ, այդ խնդիրը վաղուց լուծված կլիներ։ Որը մեկը կարող է բացատրել, թե իսկ ինչ խնդրեմ պետքա լիներ այդ խնդրի լուծման ճանապարհին։ Որովե ըստ էության, եթե շատ անկեղծ լինենք, այդ համակարգը պատրաստի դրած էր 2018 թվականի դրությամբ, այդ համակարգը պատրաստի դրված էր, պետք էր ընդամենը գալ եւ այդ համակարգի ռեկա ստանձնել, բայց մենք չենք գնացել այդ ճանապարհով եւ այս ամենին չենց դրա արդյունքն է, որտեղ արդյունք կա, եւ հետևանքն է, որտեղ հետևանք կա։ Եվ հետեւաբար այս խմորումները նշանակում են մի բան, որ մենք մեր ռազմավարական նպատակից չենք շեղվում անկախ դատական համակարգ ունենալու, բայց կա նաեւ այս մեդալի հակառակ կողմը։ Ո՞րն է այդ մեդալի հակառակ կողմը, որովհետեւ իսկ միջալոց, եթե դուք հարց տաք, որպեսզի մենք ձևակերպենք հանրության համար, թե ինչ է նշանակում անկախ դատական համակարգ,
ես ոնց կձևակերպեի։ Իմ ընկալմամբ անկախ դատական համակարգը հետևյալն է, որ անկախ նրանից, թե ինքը ինչ որոշում է կայացրել, պարզ է, որ դատական համակարգը հազարավոր, տասնյակ հազարավոր գործեր, որոշումներից մի մասը մեզ կարող է դուր գալ, որոշումների մյուս մասը մեզ կարող է դուր չգալ։ Մեր խնդիրը կամ անկախ դատական համակարգի ինդիկատորը նշանեն, որ դատական համակարգը ինչ որոշում կայացնում է, մենք ասում ենք, չէ, այդ հետո։ Մենք ասում ենք, հա, դե որոշումը, եթե նույնիսկ հարցեր ունենք, մենք ասում ենք, դե դատարանն այս դատարանը, եթե որոշելա, ուրեմն ճիշտը դա է։ Մեր պրոբլեմը ի՞նչ է, որ դատարանը շատ դեպքերում կայացնում է որոշումներ, որոնց վերաբերյալ հանրության և ընդհանրապես մեր բոլորի վերաբերմունքը դա չի, որտեվ և հանրությունը, և քաղաքական ուժերը, ընդ որում տարբեր կողմերից, անթադ փնտրում են ինչ-որ ձեռքեր, որոնք գնացել և ազդեցություն են ունեցել այդ որոշումների վրա։ Ընդ որում ստեղ ամենամեծ պրոբլեմը, գիտեք, ինձ համար որն է, որ ես համոզված եմ, ես ճիշտը պետք է ասեմ, ես այդքան մանրամասնորեն չեմ հետազոտել և չէի կարող, այսօր հազարավոր դատական ակտեր կան, որոնք իմ ասած չափանիշին համապատասխանում են։ Եվ այնպիսին են, որ իրենք հենց ինչքան էլ խորանանք, ինչքան էլ հետազոտենք, կգնանք և կտեսնենք, որ դրանք ճշգրիտ, արդար դատական, անկախ դատական համակարգի կայացրած որոշումներ են։ Բայց այն փոքր խումբ որոշումները, որոնք մեծ աղմուկ և արձագանք են առաջացնում, նեգատիվ են տարատական համակարգի և Հայաստանում արդարության ու արդարադատության զգացումի վրա։ Հիմա ինչ կապ ունենք մենք, ես ինչ կապ ունեմ ես պատմության հետ։ Իդեալական վիճակ այն կլիներ, որ ես որևէ կապ չունենայի ես պատմության հետ, որովհետև հենց անկախ դատական համակարգի առանցքային իմաստը այն է, որ այս թեմայի հետ վարչապետը կամ չառնչվի, կամ չառնչվի այն դեպքերում, որը օրենսդրությամբ ճշգրիտ նկարագրված է։ Բայց այսօրվա մեր իրականության պրոբլեմն էն է, որ դատական համակարգում ինչ տեղի է ունենում, բայց ոչ թե ինչ տեղ է, այն ինչ որի հետ կապված հարց չկա, դրա մասին մենք չենք խոսում, ոչ իմանում ենք, ոչ գիտենք, մարդիկ դիմում են դատարան կամ քրեական գործեր են հանրությունում, դառնում են դատավճիռ, օրինական մտնում են ուժի մեջ, և դրանք ըստ ամենայնի 100%-ով համապատասխանում են արդարադատության այդ չափանիշին, և մենք պետք է շնորհակալ լինենք այն բոլոր դատավորներին, ովքեր շատ դժվար ենթադրում են, բայց այն ու ամենայնիվ իրենց կամքով, իրենց լիազորություններով սա իրականություն դարձնում են։ Բայց այն խումբը գործերի, որոնք աղմուկը առաջացնում, հիմնական մեկնաբանությունը, ես չեմ թաքցնի, այդ թվում քաղաքական շրջանակներում էլ կա այդպիսի ընկալում, որ ինչ-որ միջամտությունների արդյունք է ես վճիռը։ Շատ լավ, եթե հլա մարդիկ չգիտեն, չէ, որ կառավարությունն էլ այդպես մտածում կամ կարող է այդպես մտածել, որովհետև մենք այդ մտածումները նաև սահմանափակումների պատճառով շատ հաճախ մենք չենք կիսում։ Բայց հիմա մարդը ինչ է մտածում։ Մտածում է, որ այս ամեն ինչը համաձայնեցվում է այս շենքում, այս շենքի հետ։ Եվ հետևաբար այս շենքը, կամ կներեք, ինչի շենքը, մարդը, մարդն է պատասխանատու այն բոլոր պրոբլեմների համար, որը ինքը տեսնում է, ենթադրում է կամ գիտի։ Եվ քաղաքական առումով սա ճիշտ է, որովհետև քաղաքական իշխանությունն է, որ խոստանում կամ չի խոստանում, որ Հայաստանում կլինի անկախ դատական համակարգ։ Բայց մյուս կողմից ես կառավարության նիստում եմ ասցի, որ իմ ամենամեծ պրոբլեմն էն է, որ Հայաստանի մարդկանց 90%-ը կամ գուցե չգիտեմ տոկոս ճիշտ, մի զգալի մասը չի հավատում, որ հենց այդպես էլ կա։ Այսինքն այն որ գործերը տարիներով ձգվում են, այն որ գործերով կայացվում են անհասկանալի որոշումներ, ես տեսնում եմ և զգում եմ, որ մարդիկ չեն հավատում, որ այդ ամեն ինչը ինձ հետ համաձայնեցված չի։ Մենք այնպիսի աբսուրդ դեպքեր ենք ունեցել, որ ենթադրենք քրեական գործով, աղմկոտ քրեական գործով դատավարությունը տեղի ունեցել, ձգվել է բոլոր հնարավոր միջոցներով, ձգվել, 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 ձգձգվել, և այն պահը, երբ որ եկել է, որ պետք է դատավարությունը
ձգվել եւ այն պահը երբ որ եկելա որ պետքա դատավճիր կասի որևէ դատավճիր որևէ հասկանու՞մ եք ես մեր գործընկերներին ասում եմ ելքա պետք է գործերին ես չեմ ես դատավոր չեմ ես ինձ իրավունք էլ չեմ վերապահի ասեմ այ դատավճիրի մեջ իրավունք վերապահեմ էլ ոչ մեկ դա չի անի բայց գալիս է դատավճիր կայացնելու պահը եւ դատավորն ասում է գիտեք իմ տարիքը լրացավ դատավորի ես գնացի հիմա գնացեք ես գործը սկսեց գզրոից Եվս 5 տարի այս գործը կքննեք։ Հիմա անձի փոփոխությունը ինչ կարող է փոխել, պարոն Վարչապետ, եւ երկրորդը։ Համակարգը։ Նոր ԲԴԽ նախագահը, որ եկավ, չի ունենա արդյոք աշխանդվածություն, որ Վաղնել Վարչապետը կարող է իրեն զանգել եւ խնդրել պաշտոնից հեռանալ։ Այսինքն արդեն դա աշխանդվածության մի տարբերակ է, չէ՞, որ Վարչապետը կարող է իրեն զանգել եւ ասել ինչ անի։ Գիտեք, խնդրել ինչ։ Խնդրել նշանակում է կա երկու ելք։ Այդ խնդրանքը կատարել եւ այդ խնդրանքը չկատարել։ Իր բոլոր հետևանքներով։ Ինչ հետևանքով։ Չգիտեմ։ Ես էլ չգիտեմ։ Պետք է չկատարեր, որ տեսնեին։ Գիտեք, տեսեք, հիմա ես ուզում եմ հետևալ հարցը ձևակերպենք։ Ես որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ եւ կառավարող ուսակցության վարչության նախագահ եւ ընդհանրապես կառավարող այդ կարգավիճակով ես պատասխանատվություն ունեմ Հայաստանում անկախ դատական համակարգի գոյության համար։ Ինչպես ես պետք է իրացնեմ այդ պատասխանատվությունը։ Այն պայմաններում Երբ որ էլի ասում եմ, բոլոր այն նեգատիվ երևույթները մարդիկ համոզված են, ընդ որում ես այս բաները, ես ուզում եմ մի գաղտնիք բացել ձեզ, վերջին շնում, կներեք հիմա, որ Հայաստանում անկախ դատական համակարգ չկա, կամ մարդկանց ընկալումը այդպիսին է, որ անկախ դատական, ենթադրենք արդարության եւ արդարադատության պակաս կա։ Մի մարդկանց, որ հարցնենք, Բա ո՞վ է դրա պատասխանատուն ու մեղավորը։ Քանի ԲԴԽ անդամի անունազգանուն են տալու, քանի դատավորի անունազգանուն են տալու եւ ո՞ւմ անունն են տալու։ Կարո՞ղ եք կռահել ո՞ւմ անունն են տալու։ Իմ անունն են չէ՞ տալու։ Բայց այդ պատասխանատվությունը ո՞նց կգրեմ, եթե նույնիսկ չխնդրեմ։ Բա ի՞նչ անեմ։ Հաջորդը դուք ասում եք մարդը ի՞նչ կարող է փոխել, ի՞նչ պետք է փոխի։ Համակարգը պետք է փոխի մարդը։ Եվ ես արդեն ասացի, որ գիտեք, եւ բոլոր այն մարդիկ, ում ես խնդրել եմ թողնել պաշտոնը, իրենք համակարգը փոխել են։ Այդ բոլոր որևէ մեկը չի կարող ասել, որ նրանց ղեկավարած համակարգերը իրենց նշանակման պահից եղել են նույնը եւ էական տարբերություն չունեն, քան հիմա։ Բայց ելի եմ ասում, գալիս է մի պահ, երբ որ համակարգը փոխող մարդը նաև օբյեկտիվորեն այնքան շատ է, որովհետև շատ կարևոր է, որ ինքը sense-ness պետք է լինի համակարգի մաս։ Բայց այնքան շատ է հարազատ դառնում համակարգին, որ այլևս այդ հարազատության բերումով համակարգի հետագա դինամիկ փոփոխության պոտենցիալը էականորեն նվազում է։ Իմ ընկալման դա է այն կետը, որտեղ ես պետք է խնդրանքով հանդես